Ադրբեջանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների հետ Քել Բաժարի շրջանը այցելած Ադրբեջանի նախագահի օգնական նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության վարչության ղեկավար Հիքմետ Հաջիևը սոցցանցիրի ջում անդրադարձ էր տարածաշրջանի կրացվող վերգություններին և հայտնել այն ուղղությունները, որոնք կայցելեն դիվանագետները։ Այս մասին սոցցանցիրի ջում գրել է նախագահի օգնականը։ Դիվանագիտական կորպուսի հետ միասին Նավթալանի ուղղությունից այցելում են Քել Բաժար, որը Հայաստանի ռազմական օկուպացիայի առաջնագիծն է։ Հակաբեկչական միջոցառումներից հետո Աղդերեի շրջանով զգալիորեն բարելավվել է մուտքը դեպի Քել Բաժար, որը շրջապատված է լեռներով։ Ճանապարհի մենք կայցելենք Սարսանքի ջրամբար, որը Հայաստանի կողմից երկար ժամանակ օգտագործվել է հիդրոաբեկչության և ջրազրկման համար, ինչպես նաև նորաբաց բնակելի շենքեր, արտադրական մշակութային և կրոնական օբյեկտներ և այլ օբյեկտներ, որոնք վերջերս զբացվել են նախագահ Իլհամ Ալիևի կողմից, ընդգծել են նա։ Միևնույն ժամանակ Հիքմետ Հաջիևը իր գրառմամբ ուշադրություն է հրավիրել Քել Բաժարի վերապրած ողբերգությունների վրա։ Քել Բաժարի օկուպացիան տեղի ունեցել 1993 թվականին Հայաստանի տարածքից սկսված ռազմական հարձակման արդյունքում։ Ռազմական ագրեսիայի այս ակտը հաստատել է Հայաստանի պետական պատասխանատվությունը որպես օկուպացիոն պետության և հանգեցրել մակյան վտանգության խորհրդի թիվ 822 բանաձևի ընդունմանը։ Մինչ օկուպացիան Քել Բաժարն ու նրա խաղաբնակչությունը մոտ 1 տարի գտնվել են շրջափակման մեջ։ Միակ ելքը Օմարի ոլորապոտույթ Լերանցքով էր, որը շատ սահմանափակ մուտք ուներ։ Հայկական ահաբեկչական ասլակազմակերպության անդամ Մոնտե Մելքոնյանը Քել Բաժարի թունելի ճանապարհին խաղ բնակիչների դեմ խոճալույց ցեղասպանության նման ջարդեր է կազմակերպել։ Նրա խոսքով քաղաքացիական գույքը և մշակութային հուշարձանները ոչնչացվել և թալանվել են օկուպացիայի ժամանակ և նույնիսկ Քել Բաժարից հեռանալիս։ Կարծես սա քիչ էր Հայաստանում նրա աջակիցները արյունմտյան կառույցներում, ինչպես նաև վճարովի լոբիստները առանց համաչելու և մեղքի նվազագույն զգացման շարունակում են անհիմն և անհեթեթ մեղադրանքներ հնչեցրել Ադրբեջանի հասցեին։ Մենք ապրում ենք կեղծավոր աշխարհում, բայց ճշմարտությունն ու արդարությունը կարելի է ծռել, բայց ոչ կոտրել։